Այսօրվա իմ պատգամը վերնագրել եմ փոխարինել կամ փոխանակում։ Եվ որպես բնաբան վերցրել եմ երկրորդ մնացորդած 12-րդ գլխից։ Եթե ունեք ձեր հետ աստվածաշնչեր, խնդրեմ բացենք իրար հետ միասին երկրորդ մնացորդած 12-րդ գլուխը։ Եվ եղավ, երբ որ Ռոբովամի թագավորությունը հաստատվեց, եւ ինքը զորացավ, այն ժամանակ թողեց Տիրոջ օրենքը եւ բոլոր Իսրայելը նրա հետ։ Եվ եղավ Ռոբովամ թագավորի 5-րդ տարին, որ Եգիպտոսի Սիսակ թագավորը եկավ Երուսաղեմի վրա, որովհետեւ ապստամբել էին Տիրոջ դեմ։ 1200 կառքով եւ 60,000 ձիավորով Եվ նրա հետ Եգիպտոսից եկած ժողովրդին թիվ չկար. Լիբիացիկ, սովկիացիկ եւ եվտոպացիկ։ Եվ նա առավ Հուդայի պարսպավոր քաղաքները եւ եկավ միջև Երուսաղեմ։ Եվ Սեմայի մարգարեն եկավ Ռոբովամի եւ Հուդայի իշխանների մոտ, որոնք Սիսակի երեսից ժողվել էին Երուսաղեմ եւ ասեց նրանց. Այսպես է ասում Տերը. Դուք ինձ թողեցիք, ուրեմն ես էլ թողեցի ձեզ Սիսակի ձեռքին։ Եվ խոնարեցին Իսրայելի իշխանները եւ թագավորը եւ ասացին. Տերը արդար է։ Եվ երբ որ Տերը տեսավ նրանց խոնարվելը, Տիրոջ կորսկը եղավ Սեմային ասելով. Նրանք խոնարվեցին, ես նրանց չեմ կորցնի։ Եվ նրանց շուտով ազատություն կտամ եւ իմ բարկությունը չի թափվի Երուսաղեմի վրա Սիսակի ձեռքով։ Բայց նրանց ծառաներ կլինեն եւ կհասկանան իմ ծառայությունը եւ երկրավոր թագավորների ծառայությունը։ Եվ Եգիպտոսի Սիսակ թագավորը եկավ Երուսաղեմի վրա եւ առավ Տիրոջ տան գանձերը եւ թագավորի տան գանձերը բոլորը առավ։ Սողոմոնի շինած ոսկի ասպարներն էլ առավ։ Եվ Ռոբովամ թագավորը Նրանց փոխարեն պղնձի ասպարներ շինեց եւ հանձնեց թագավորի տան մուտքը պահանող սուրանդակների գլխավորներին։ Եվ երբ որ թագավորը Տիրոջ տունն էր մտնում, գալիս էին սուրանդակները եւ կրում էին նրանց եւ դարձյալ տանում էին նրանց սուրանդակների տունը։ Եվ հենց որ նա խոնարվեց, Տիրոջ բարկությունը ետ առավ նրանից եւ նա նրան բոլորովին չկորցրեց։ Եվ Հուդայի մեջ լավ բաներ էլ կային։ Մի տեղ էլ երկրորդ մնացորդած 9:15-ից եմ ուզում կարդալ, այնիշ Սողոմոնին ժառանգություն թողեց Ռոբովամին, կարճ մի երկու խոսքում գրված է, եւ Սողոմոն թագավորը 9:15-ն ասում, եւ Սողոմոն թագավորը 200 վահան շինեց կրածո ոսկից, 600 սիկղ կրածո ոսկից, ոսկի գնաց յուրաքանչյուր վահանի համար, եւ 300 ասպար կրածո ոսկից, 300 սիկղ ոսկի գնաց յուրաքանչյուր ասպարի համար եւ թագավորը դրանք դրեց Լիբանանի անտառի տանը։ Սողոմոնը իր տղային թողեց մեծ ժառանգություն, կարելի է ասել ոսկի ժառանգություն։ Եկեք փոխաբերական իմաստով նայենք այս պատմությանը եւ սորենք ճշմարտություններ Աստվածաշնչից։ Այդ վահան ու ասպարը ասեմ տարբերությունը ինչում է, վահանը մեծ վահաններ էին, ասպարները փոքր վահաններ էին։ Եվ նրանք իրար հետ կազմում էին այդ վահանները մոտ 500 ոսկուց։ Ոսկե ժառանգություն ասելով ես նկատի չունեմ նյութական հարստությունը, այլ հոգևոր արժեքները։ Այն արժեհամակարգը, որով մենք առաջնորդվում ենք, կենցաղավարվում, Եվ այդ արժեքներն են ցույց տալիս մեր ով լինելը եւ մարդ կոչվելը կամ կոչումը։ Ինչ է արժե համակարգը։ Մի փոքր ուսումնասիրություններ անելուց տենց հավաքել եմ ինչ է արժե համակարգը ընդհանրապես։ Արժե համակարգ հասկացողությունը բավականին լայն շառավիղ ունի։ Արժե համակարգը մարդու բարոյական, գեղագիտական, հոգևոր իմացական, մշակութային եւ էթնիկական արժեքների համախումբն է, որն անհրաժեշտ է անձի ներդաշնակ բազմակողմանի ձևավորման եւ զարգացման համար։ Սերներ, արժե համակարգը միայն հոգեվորը չի։ Արժե համակարգը դա բարոյական, գեղագիտական,
իմացական, մշակութային եւ էթնիկական արժեքների համախումբն է։ Եթե սա չլինի մարդկության համար, մարդը չի կարող ներդաշնակ բազմակողմանի ձևավորվել եւ զարգանալ։ Այսօր ես խոսալու եմ արժե համակարգի մասին։ Աստծո բոլոր ստեղծագործություններից ամենաթանկը բարձրիալի համար իր պատկերով ստեղծածն էր։ Մարդ, նրանման ստեղծագործ, խոսքի բացառիկությունով օժտված, ազատ եւ բարոյական, որը Աստծո ուրախությունն էր ամեն օր։ Միչև այն օրը, որ մարդը երես թեքեց նրանից, հավատաց ստեղծվածին եւ ոչ թե ստեղծողին։ Աստված ասել էր, որ օրը, որ դու չլսես ինձ, այդ օրը կմեռնես։ Կարծես ուզում էր ասել, քո կյանքի աղբյուրը, գեներատորը ես եմ։ Ինչ է կարծում, Ադամն ու Եվան այդ օրը մեռան, թե ոչ։ Մենք տեսնում ենք, որ իրանք շարունակեցին դեռ 900 տարի ապրեցին, չէ՞։ Բայց ես հավատում եմ Աստծո խոսքին։ Եթե Աստծո խոսքն ասում է, որ կմեռնեք, նրանք ուրեմն մեռան։ Անջատվեց հոսանքի աղբյուրը։ Մի բան ասեմ, որ բոլորս երևի քաշ ծանոթ է, մենք բոլորս տեսել ենք, երբ որ վինտիլյատորը անջատում ենք հոսանքից, նա դեռ պատտվում է մի որոշ ժամանակ։ Նույնպես էլ մի որոշ ժամանակ Ադամն ու Եվան պատտվեցին առանց Աստծո եւ վերջ։ Հոգևոր մահացան այն օրը, երբ չլսեցին Աստծուն, եւ հետո հաջորդեց ֆիզիկական մահը։ Եկեք անդրադառնանք Աստծո խոսքին, տեսնենք Աստծո խոսքը ինչ է ասում այս առումով։ Ռոմեացիների 5-րդ գլուխ 12 խոսք։ Սրա համար, ինչպես մեկ մարդի ձեռքով մեղքը մտավ աշխարհ, այնպես էլ մեղքովն էլ մահը, եւ այսպես մահը ամեն մարդկանց վրա տարածվեցավ, ըստ որում ամենքը մեղանչեցին։ Եվ Եփեսացիների 2-րդ գլխի մեջ ասվում է, 2-րդ գլխի հենց առաջի խոսքից, «Եվ դուք, որ մեռած էիք հանցանքներում եւ մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում էիք այս աշխարհի սովորությամբ, օթի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենքս էլ մի ժամանակ ման էին գալիս մեր մարմնի ցանկություններում, մարմնի եւ մտքի կամքը կատարելով եւ բնությամբ բարկության որդիներ էինք, ինչպես ուրիշներն էլ, բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ, իսկ շատ սերի համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի արավ Քրիստոսի հետ, շնորհքով եք փրկված»։ Այս երկու խոսքից մենք հասկանում ենք, որ Ադամի մեղանչելով, Ադամի Եվայի մեղանչելով ողջ սերունդը մտավ այդ դատապարտության, այդ մեղքի ազդեցության եւ մահվան մեջ մտավ։ Եվ Աստուքս խոսն ասում է, որ բոլորը մեղանչեցին։ Եվ բոլորն են մեղանչել սերներ, եւ բոլորն են մեղանչում, եւ զրկվեցին Աստծո փառքից։ Մեղքը չար գոյակցություն է, ճանապարհին խժռելով եւ փչացնելով ամեն ինչ։ Մեղքը խեղաթյուրում է Աստծո ստեղծած արժե համակարգը։ Համաձայն եք, թե չէ։ Հեսա մենք կտեսնենք իրար հետ մեղքը ոնց է խեղաթյուրում այդ արժե համակարգը։ Մարդը այնքան փչացավ մեղքի պատճառով, որ այլևս վերանորոգում չկա մարդու համար։ Ինչքան ճամբարներ անեն, ինչքան իզմեր ստեղծեն, ինչքան ինչ էլ մտածեն, մեկը վերանորոգում չկա մարդու համար։ Մի ճանապարհ կա։ Մարդը պիտի դառնա նոր ստեղծագործություն։ Դա վերստին ծնունդով է, Աստծո խոսքից եւ հոգուց ծնվելով։ Մի ճանապարհ երկնքի արքայությունը տեսնելու, նոր մարդ դառնալու եւ աստվածային ոսկի ժառանգությունը ստանալու։ Մի ճանապարհ կասելներ։ Դա վերստին ծնունդն է։ Եկեք անդրադառնանք 5 տականում մի հատվածի, որը իրականում շատ ենք մենք լսել այս հատվածը, բայց ուզում եմ մի անգամ էլ իր այդ միասին կարդանք Եզեկելի 36:25 խոսքից։
Մի մարգարեություն ա, որ Աստված խոստում ա տալիս եւ այդ խոստումը իրականացնում ա։ Եվ ձեզ վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ եւ մաքուր պիտի լինեք։ Ձեզ բոլոր պղծություններից ու ձեր բոլոր կուրքերից պիտի մաքրեմ ձեզ։ Եվ ձեզ նոր սիրտ պիտի տամ եւ նոր հոգի պիտի դնեմ ձեր միջում եւ վեր պիտի առնեմ ձեզ ձեր մարմնեղեն մարմնից քարեղեն սիրտը եւ ձեզ մսեղեն սիրտ պիտի տամ։ Եվ իմ հոգին պիտի դնեմ ձեր միջում եւ պիտի անեմ, որ իմ օրենքների մեջ վարվեք եւ իմ դատաստանները պահեք եւ նրանց կատարեք։ Ես փոխարինելու եմ, Աստված ասում է։ Ես հանելու եմ ձեր այդ քար սիրտը եւ ձեզ նոր մարմնեղեն, մսեղեն սիրտ եմ տալու։ Քարեղեն սիրտը փոխարինեց մսեղենով, զգացմունքային, կյանքով, լեցուն սրտով։ Չի կարելի խոսել մնացած հոգևոր արժեքների մասին, եթե մարդ դարձի չի եկել եւ վերստին չի ծնվել Աստծուց։ Դու ծնվել ես վերստին։ Կան այստեղ մարդիկ, որ այսօր վերստին ծնված չեն։ Չկան, բոլորը ծնված են։ Այսօր կտեսնենք։ Կտեսնենք Աստծո խոսքից։ Ինչպես իմանամ, որ ես ծնվել եմ Աստծուց։ Լավ արծա, չէ՞։ Ինչպես ես իմանամ, որ ես ծնվել եմ Աստծուց։ Այս հավատքի տարիների մեջ զրուցել եմ շատ մարդկանց հետ եւ լսել տարբեր պատասխաններ։ Եկեք մի քանի այդպես պատասխաններ ես ձեզ ասեմ։ Տեսեք, դուք էլ եք այդպես ասա, թե չէ։ Ես մանկուց վերստին ծնված եմ, որովհետեւ հավատքի ընտանիքում եմ ծնվել։ Մեկն ասում է. Ես եկա առաջ բեմի մոտ եւ իմ համար աղոթեցին ու ասացին. դու ծնվեցիր Աստծուց, շնորհավորում ենք։ Կամ ես Աստծո մասին շատ բան գիտեմ, համալսարան եմ ավարտել, եթե ես ծնված չլինեի, չէի իմանա այդքան բան։ Իսկ ինչ է ասում Աստծո խոսքը։ Առաջի Հովանես, Հովանեսի ավետարան առաջի գլուխ 13-րդ խոսքում։ Վերջի խոսքն եմ ասում, հետո կանդրադառնամ ամբողջական խոսքին։ Որոնք ոչ արյունից Եվ ոչ մարմնի կամքից, եւ ոչ մարդի կամքից, այլ Աստվածանից ծնվեցին։ Երեք բան է այստեղ ասում՝ արյունից, մարդու կամքից եւ մարմնից։ Ոչ արյունից նշանակում է ժառանգությամբ չի տրվում Աստծո որդի լինելը։ Սերներ, սերի երիտասարդներ կամ պատանիներ, եթե կա դուք, որ ծնվել եք հավատքի ընտանիքում, ժառանգությունով կամ արյունով չի տրվում Աստծո որդի լինելը։ Ինչքան էլ դու ծնվել ես հավատքի ընտանիքում ու մեծացել ես, քեզ պետք է Աստծուց ծնվել։ Դա արյունով չի փոխանցվում։ Երկրորդը, ոչ մարդկանցից, ոչ մեկի աղոթքը եւ քեզ Աստծո որդի հայտարարելը չի դարձնելու քեզ Աստծո որդի։ Ինչքան էլ աշխարհահռչակ քարոզիչ լինի, եթե աղոթիկ ու համար ու հայտարարի, որ դու Աստծո որդի ես, քեզի չի դարձնելու։ Եթե հռչակի քո վրա, որ դու Աստծո որդի ես, դա չի դարձնելու քեզ Աստծո որդի։ Ոչ էլ մարմնից, ոչ էլ քո կրթվածությունը կամ շատ իմանալը քեզ կդարձնի Աստծո որդի, թեկուզ որ դա շատ կարևոր բաներ են։ Խոսքը մեզ սովորեցնում է, որոնք որ նրան ընդունեցին եւ հավատացին։ Հովանեսի 11-ի առաջի գլխի 11 խոսքը, 12 խոսքն ասում է, իրեններին եկավ եւ իրենները նրան չընդունեցին։ Բայց որոնք որ նրան ընդունեցին, նրանց իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու, որ իր անվանը հավատում են։ Հիսուսի կատարածի, Հիսուսի անձի հանդեպ եղած հավատքն է, որը բերի հող է դառնում Աստծո խոսքի համար։ Այն սերմի նման ընկնում է եւ ծլարձակում։ Աստվածանից ծնվածը պիտի հավատա, որ Հիսուսը մեր մեղքերի համար պատժվեց, մահացավ եւ թաղվեց,
բայց նա չմնաց գերեզմանում, այլ հարություն առավ մեռելներից։ Հավատում ենք այս փաստին, սելներ, որ Հիսուս Քրիստոսը մահացել է մեր մեղքերի համար, նա թաղվել է գերեզման եւ երրորդ օրը հարություն է առել գերեզմանից։ Եթե մենք սրտով հավատում ենք այս փաստին, հավատում ենք, որ Հիսուսը գերեզմանում չի, որ նա մահացած չի, այլ նա կենթանի է եւ նա մեր մեջ է։ Եվ բերանով դավանում ենք նրան, որ նա մեր Տերն է։ Միայն վերստին ծնվածները կարան հավատան եւ դավանան։ Տեսեք Պետրոսն ինչ ասում այդ առումով։ Առաջի Պետրոս, առաջի գլուխ 23 խոսք։ Վերստին ծնված լինելով ոչ թե ապականության սերմից, այլ անապական սերմից, Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքով։ Եվ որ մարդը հավատում է Հիսուս Քրիստոսին, հավատում է նրա կատարածին, այդ խոսքը գալով իր ներսը, սկսում է աշխատել, աշխատելու փոխել մարդուն։ Հակոբոսն ասում է, նա կամենալով ծնեց մեզ ճշմարտության խոսքով, որ մենք նրա արարածների երեխային լինենք։ Ինչպիսի նշաններ կա, որոնցից ես կարող եմ իմանալ, որ ես ծնվել եմ Աստծո որդի եմ։ Տեսեք ինչ ասում առաջի Հովանես 5:10-ը։ Ով որ հավատում է Աստծո որդուն, վկայություն ունի իր անձում, ով որ չի հավատում Աստծուն, ստախոս է արել նրան, որտև չհավատաց այն վկայությանը, որ Աստված վկայեց իր որդու մասին։ Սա է վկայությունը, որ Աստված հավիտենական կյանք տվեց մեզ, և այդ կյանքը նրա որդու մեջ է։ Ով որ որդուն ունի, նա կյանք ունի, և ով որ Աստծո որդուն չունի, նա կյանք չունի։ Ունենք Աստծո որդուն, պաշտում ենք նրան, Աստծո խոսքն ասում է, դու կյանք ունես, այն էլ հավիտենական։ Ռոմեացիների 8:5-ում ասում է այսպես, որովհետև դուք ծառայության հոգին չարակ, որ դարձյալ վախենակ, այլ որդեգրության հոգին առակ, որով աղաղակում եք Աբա Հայր։ Նույն ինքը հոգին վկայություն է տալիս մեր հոգու հետ, որ մենք Աստծո որդիներ ենք։ Հոգին պիտի վկայություն տա մեր հոգուն, որ մենք Աստծո որդիներ ենք։ Ունենք այդ վկայությունը մեր ներսը, որ ես նրանն եմ, ես Աստծո որդի եմ։ Եթե ես մի ժամանակ մեռած էի հոգևոր կյանքի Աստծո համար, ապա հիմա ես ապրում եմ հոգևոր կյանքով, երկնային հույսով եւ Աստծուն ծառայելով։ Ես հիմա նշանների մասին եմ ուզում ձեզ ասել, դուք տեսեք, սա կատարվել է ձեր կյանքի մեջ, թե չի կատարվել։ Եթե ես մի ժամանակ հոգևոր կյանքի համար մեռած էի ու իմ համար էդ հիմարություն էր, հիմա ես կենթանացել եմ ու սկսել եմ ապրել հոգևոր կյանքով, իմ մեջ լցվել է երկնային հույսը, երկին գնալու հույսը, եւ ես Աստծուն ծառայում եմ։ Ես ընդունում եմ մի անհերկելի փաստ, սիրելիներ, որ մարդը պիտի ապաշխարություն ապրի վերստին ծնունդի ժամանակ։ Դարձ պիտի տեղի ունենա դեպի Աստված։ Մարդը պիտի զգա, որ ինքը մեղավոր է, զղջա իր մեղքերի համար եւ ներում ստանա վստահելով Հիսուսի արյան զորությանը։ Որտեւ տեսնում ես մարդը գալիս է եկեղեցի, մեկ է հարցում, ասում է, ինչ է մարեվոր։ Ոչ մեկին ոչ, ես եմ արել, այն եմ արել, այն եմ արել, ոչ մեկին չեմ արել։ Հասկանում ես, որ այդ մարդը դեռ չի հանդիպել Աստծուն, դեռ իր կյանքի մեջ չի զգացել սա, որ ես մեղավոր եմ, այսքան տարի Աստծուց հեռու եմ ապրել, այսքան տարի ապրել եմ իմ սրտի ցանկացածով, ինչ ուզեցե արել եմ եւ ինչ որ ծառայել է իմ փառքին, իմ անվանն է ծառայելի, ոչ թե իմ ստեղծողի, իմ արարչի։ Վերստին ծնված մարդը, կարելի ասել, դարձի եկած, ապաշխարած մարդն է։ Ես մի քանի բաներ եմ նշել, ով է վերստին ծնվածը։
Եթե դուք ձեզ կտեսնեք սրա մեջ, ասեք ամեն, համաձայնվեք։ Վերստին ծնվածը խաղաղություն պիտի ապրի նրան հանդիպելով եւ հավիտենական կյանքի հույսով լցվի։ Վերստին ծնվածի սրտում Սուրբ Հոգին Աստոսերն է լսնում։ Ապրել ենք այդ խաղաղությունը։ Ես ասեմ ձեզ, կարող եմ վկայել, ես այդ խաղաղությունը յուրահատուկ խաղաղություն է, այդ խաղաղությունը ոչ մի բանով չես կարող բացատրել։ Այդ խաղաղությունը քո ներվային համակարգը հանգստացնում է։ Այդ խաղաղությունը քեզի ապահով է դարձնում։ Այդ խաղաղության մեջ չկա վտանգ, չկա տագնապ, չկա։ Այդ խաղաղության մեջ մենակ կա վստահություն, ուրախություն։ Վերստին ծնված մարդը պետք է ապրի այս խաղաղությունը։ Վերստին ծնված մարդու համար հոգևոր բաները դառնում են արժեք, ոսկե, վահաններ։ Աշխարը ունայնանում է Աստծո զավակների աչքին։ Սկսում է գերիշխել հոգևորը բարին եւ մնայունը։ Վերստին ծնված մարդու մեջ աշխարի հանդեպ սկսվում է հակակրանք առաջանալ։ Վերստին ծնված մարդը հասկանում է, որ այս ամեն ինչը, այս աշխարհ, այս ամեն բան ունայն է, փուճ է, դատարկ է, անիմաստ է։ Եվ այդ անիմաստ, այդ փուճ, դատարկ բաներին վերստին ծնվածը մեջքով արդեն կանգնում։ Եվ իր աչքերը ուղղում է կարևոր իմաստալից կյանքի։ Իր հայացքը ուղղում է դեպի Աստծուն եւ սուրբ արժեքներին վերստին ծնված մարդը։ Վերստին ծնված մարդը սկսում է լսել Աստծուն, հասկանալ Աստծո խոսքը եւ հոգեվոր իրողությունները։ Որովհետև սիրելիներ, եթե մարդը Աստծու սնունդ չունենա, եթե վերստին չծնվի մարդը, մարդը չի կարող հոգևոր բաները հասկանալ։ Չի կարող հոգևոր իրողությունները ընկալել ու հասկանալ։ Նրա համար դրանք կլինեն հիմարություն, ոնց որ Պողոս առաքյալն էր ասում. Մարմնավորների համար հոգու բաները հիմարություն են։ Բայց մեզ, փրկվածներիս համար ավետարանը Աստծո զորությունն է։ Փառք Հիսուսին։ Վերստին ծնված մարդու համար ամենակարևորը երկնային հայրն է, նրա խոսքը, նրա ծրագրերը եւ նրա թակավորությունը։ Այո, հասկանում ես եւ տեսնում ես, որ քո կյանքի մեջ այնպիսի փոփոխություն է սկսվում, որ դու փափագ ես սկսում ունենալ երկնքի հանդեպ։ Չգիտեմ, ձեր մեջ այտենց է, թե չէ։ Փափագ, ձգտում, երբ պիտի ես հանդիպեմ իմ Աստծուն, երբ ես պիտի լինեմ այդ թակավորության մեջ։ Ու այդ փափագը գնալով ավելի զորանում է։ Եվ դա է, որ մեզ ինչ անում մղում է ավելի նրա առաջ ապրելու եւ նրան սպասելու։ Այո, կարելի ասել, որ վերստին ծնվածները սպասում են Հիսուս Քրիստոսին։ Փառք Տիրոջ։ Այս երկրի վրա վերստին ծնվածը մենակ չէ։ Նրա մեջ է Սուրբ Հոգին իր զորության, զգաստությամբ եւ սիրով։ Այո, նաեւ վերստին ծնվածը մենակ չէ, որովհետեւ ուրիշ վերստին ծնվածներ էլ կան նրա կողքին, Աստծո ընտանիքը։ Այնիշ ծիծաղելի եւ ծաղրելի էր մեզ համար, դարձավ մեզ համար արժեք եւ սրբություն։ Ծիծաղում էին աղոթող մարդկանց վրա, ովքեր են ծիծաղացել աղոթող մարդկանց վրա։ Կարո՞ղ դու սենց բացարձակ չես ծիծաղացել, բայց ներսդ ես խոստովանում եմ։ Ծաղրում էինք Սուրբ Գիրքը կարդացողներին եւ եկեղեցի հաճախողներին։ Մեզանից ցածր էինք համարում ավատացյալներին, մտածելով, որ նրանք կույր ֆանատիկներ են։ Բայց պարզվեց, որ կույրը մենք ենք։ Ես հիշում եմ, որ կարից հեխում էինք աշխատում, հետեւը ավատացյալ քրիստոնյաներ կային ու երգում էին։ Ես էլ ներսս տարակում էի, որ իրանք երգում էին այնտեղ։ Ազդում էր վրես։ Եկ ինչ էր ազդում, որտեվ ես խավար էի, իրանք լույս էին։ Բայց ես մտածում էի, ես եմ լույսը, իրանք խավար են։ Եվ մորս էլ զգուշացնում էի, ասում էի, հանկարծ այդ կախարդների մոտ չես չնստես։
որտեվ ասում էի դրանք հատկություն ունեն կախարդելու։ Հետո այնպես ստացվեց, որ ես հիվանդացա բրոնխիալ ասմայով եւ 1 ամիս հիվանդանոցում մնացի։ Եվ այդ 1 ամիսը բավական էր, որ մաման կախարդվեր։ Շագերդների մեջ դառնալ Աստծուն։ Օրհնյա լինի այդ օրերը։ Օրհնյա լինի այն օրը, որ մենք հանդիպեցինք Աստծուն եւ մեր կյանքը փոխվեց։ Բարտիրոջը։ Նրանց անտեղի ատելու փնովել ենք, առաջնորդվելով աշխարհի սկզբունքներով, բայց նրանք մեզ համար աղոթել եւ ներել են մեզ։ Սա ոսկի վահաններ են օգտագործել մեր քուր եղբայրները, եւ այսօր շատերս էլ օգտագործում ենք այդ ոսկի վահանները։ Մարդկանց ներելով, մարդկանց հասկանալով, որ նրանք այսօր կույր վիճակի մեջ են եւ Սատանան նրանց տանում է կործանման։ Եվ սա հասկանալով մենք կարողանում ենք երկայնամիտ լինել նրանց հանդեպ, աղոթել, ներել, տանել, միչև նրանց կյանքի մեջ Աստծո լույսն ու փրկությունը գա։ Աստծո ստեղծած ամեն բան բարի է, եւ այն արժեքները, որ Տերը սովորեցնում է մեզ, թե բարոյական, թե գեղագիտական եւ թե հոգեոր, նպաստում են առողջ ընտանիք հասարակություն ունենալուն, որը սեր, որը սերը փոխմբռնումը, իրար օգնելը եւ հոգատարությունը լինի մեր կենսակերպը։ Այո, հոգեոր արժեքները այսօր նպաստում են, որպեսզի մեր ընտանիքները առողջ զարգանան։ Լավ ժառանգություն թողել եւ սովորեցրել են մեզ հայր, մեր հայրերը մեզ։ Ամեն լավ արժեքի ակունքը իհարկե Աստվածը։ Միանշանակ ամեն լավ արժեք Աստծուց։ Լավ մարդկային արժեքներ՝ մեծերի հանդեպ հարգանքը, հյուրասիրությունը, անկամ օտարներին տուն ընդունելը, ցավը կիսելը, նրանց կողքին լինելը եւ կարելի է այսպիսի բաներ շատ թվարկել։ Նրանք, ովքեր կոմունիստական ժամանակաշրջանում են ապրել, կարող են վկայել, որ իրականում մեր հայրերը մեզ սովորեցրել են մեծերի հանդեպ այդ հարգանքը, սովորացվում էր մեզ, եւ սրանք լավ բարոյական, լավ արժեքներ էին, որոնք փոխանցվում էին սերնդի ծերունդ։ Այն օտարականի առաջ լավագույնը դնելը, չէ՞, մեկը, որ գալիս էր տունդ, սոված ճանապարհ չթողելը, կերակրել ու նոր ճանապարհ դնելը, եւ լիքը լավ արժեքներ կային, որոնք մենք ստացել ենք մեր հայրերից։ Այս արժեքների զուգահեռ տեսնում ենք մեղսալի, անարժան, պիղծ, որոնց անգամ արժեքն անվանելը անգամ չի կարելի, որոնք հասարակության մեջ տեղավորվում են եւ փոխարինում լավ արժեքներին։ Սատանայից ազդված եւ ներշնչված մեղսալի բաներ, որոնք այսօրվա հասարակության համար արժեք են դառնում։ Բարոյական արժեքները ոտնահարվում են, Աստծո մաքուր ոսկի վահանները թշնամին գողանում է, թողնելով մարդուն հողից, կեղտից եւ չգիտես էլ ինչից պատրաստված աղբակույտեր։ Ուզում եմ մի քանի արժեք ասել, որը իմ համար իրականում արժեք է, եւ այս Աստծո խոսքի օրենքի տեսանկյունից էլ է դա արժեք։ Աղջկա համար իր կուսությունը ամենասուրբ եւ մաքուր արժեքն է միջև ամուսնանալը։ Եվ դա պահվում է իր ամուսնու համար։ Այս արժեքը եւ սրան նման արժեքներ ընտանեկան ինստիտուտի հետ կապված արժե զրկվում եւ հետամնացություն են համարվում այս հասարակությունում։ Այնիշ տղամարդու եւ կնոջ միջև պիտի տեղի ունենա ըստ արարչի իրամանի, այսօր փոխարինվում է։ Զզվելի փոխանակում եւ սկսում է հասարակությունը ընդունել դա եւ մի օր էլ կհամարվի արժեք։ Դա մարդու կողմորոշման արժեքն է։ Մարդն ինքն է ընտրում իր սեռը։
Արդյոք կամած կամած այդ կաթիլները չեն կաթացնում այսօր հասարակության մեջ, հասարակությանը սովորացնելու, հասարակությանը հարմարեցնելու, հասարակության մեջ մտցնելու այս կեղտոտ սկզբունքները։ Իրականում դա այդպես է։ Սիրելի երիտասարդներ, դուք որ ինստիտուտներում եք սովորում կամ դպրոցներում եք սովորում, երբեք մի լսեք ձեր կողքի աշխարհիկ մարդիկ ինչ չափանիշներ են առաջարկում, դուք նայեք, թե Տերը ինչ ա մեզ տվել։ Եթե կգանք ես կասեն, այ աղջի, հետամնաց ես, միջև ամուսնանալդ մի քանի տղերքի հետ եղի, մի լսի դա, դա աշխարից, չարից եկած սուտ, կեղծ, քանդող մի բանը, սա արժեք չի։ Աստված մաքուր բաներ ա մեզ տվել, Աստված սուր բաներ ա մեզ տվել, որ մենք պիտի դրանք պահենք, բայց այսօր աշխարհում տեղի ա ունենում արժե համակարգի փոփոխություն, խավարը իրա զզվելի արժեքներն ա սկսում պարտադրել ամբողջ աշխարհին։ Եվ մենք այսօր իր ընտանիքը, Աստծո ընտանիքը, մենք պիտի չհամակերպվենք խավարի բերած փոփոխությանը, մենք պիտի պահենք այն ոսկի վահանները, որը Աստծուց ժառանգություն ենք ստացել։ Թողնենք աշխարհի այս հայտուն երևացող կեղծ և սուտ դեմոկրատական արժեքները, եկեք անդրադառնանք մեզ եկեղեցում եղող արժեքների փոխարինմանը։ Պատրաստ ենք, հա՞։ Ռոբովամը պղնձի վահաններ պատրաստեց և փոխարինեց ոսկուն։ Արդյոք մեր կյանքում չկան արժեքներ, որ սկսել ենք փոխարինել ուրիշ բաներով։ Խնդրեմ հիմա նայես քո մեջ և ոչ թե կողքիդ նստած քուր և եղբորը կամ էլ հովվին։ Ամեն մեկս հաշիվ ենք տալու տիրոջը, թե ինչու թողեցինք, որ թշնամին տանի մեր վահանները, և ինչի մենք փոխարինեցինք այդ ոսկի վահանները պղնձի վահաններով։ Միգուցե քնեցինք կամ կշտացանք, անհոգություն ունեցանք, կամ էլ բավարարվեցինք եկեղեցի հաճախելով։ Ինչը ինչով ենք փոխել, ցույց տալով, թե դե ունենք։ Ռոբովամը պղնձի վահաններ սարքեց ցույց տալով, որ ունի, վահաններ ունի, բայց դրանք ոսկուց չեն։ Ես նկատում եմ այս վերջի ժամանակներում խոսքի արժեքը, խոսքը մեծ արժեք ունի, սերներ։ Խոսքը, ընդհանրապես խոսք հասկացողությունը, դա աստվածային պատկերի մեջ ա մտնում, որ Աստված ասում է իր պատկերով իր նմանության մասը ստեղծեց, իր էական պատկերի մեջ ա խոսքի ունակությունը, որ մարդուն այդպիսի ունակությունով ա ստեղծել, խոսելու ունակությունով։ Եվ այս խոսելու ունակությունը, խոսքը ինքը մեծ արժեք ա։ Չգիտեմ, այս վերջի ժամանակներում ես նկատում եմ ինչքան ա ոտնահարվում, ընկնում խոսքի արժեքը։ Արդեն մարդիկ սկսել են չհավատալ մարդկանց խոսքին, չեք նկատել։ Դրա համար ճիշտ ա, հիմա ավելից հայտուն էր, բայց դա եղել ա, միշտ ամեն ժամանակների մեջ եղել ա, և Հիսուսի ժամանակով էլ կար։ Հիսուսն ինչ էր ասում, ասում էր չերթվակ, ոչ երկնքով, ոչ երկրով, ոչ քո գլխով, չերթվաս, թող քո այոն այո լինի և ոչը ոչ, ինչ էր ուզում ասել Հիսուսը։ Հիսուսն ուզում էր ասել, քո խոսքը այնքան արժեք պիտի ունենա քո համար, որ եթե մարդիկ չհավատան, հորս արևում, օրս արև չասես, այլ ասես, իմ խոսքը իմ համար արժեք ունի, չես հավատում, մի հավատա, իմ այոն այո է, ոչը ոչ։ Կարծես այդ երդումով մարդիկ ուզում են քաշ տան խոսքին, կարծես ուզում են խոսքին բարձրացնեն ու ցույց տան, որ մեր խոսքը ճիշտ է, կարևոր է, մեծ է։ Ես կարիք չունեմ երդվալու,
որտեղ իմ խոսքը իմ համար թանկ է։ Եթե Աստված Աստծո իր խոսքը իր համար շատ թանկ էր, ու իր անունից բարձր էր դասը ու մեծ էր իր խոսքը, այսօր իրանից ծնվածների համար էլ պիտի խոսքը լինի շատ թանկ ու արժեք։ Ես քրիստոնյա եմ եւ ինչ որ ասում եմ իմ խոսքի տերն եմ։ Եվ ես կարիք չունեմ երթվալու, կարիք չունեմ ինչ որ մեկին մի բան ապացուցելու։ Հավատում ես հավատա, չէ՞, չէ։ Երբ որ մենք այսպես ենք դիմում մարդկանց, մարդիկ հասկանում են, որ մենք ճշմարիտ ենք։ Բայց հենց հերիքա դու սկսում ես երթումը մեջ բերել, մարդը հասկանում է, որ երթված ուրեմն սուտ է խոսում։ Որովհետև այսօր արժե զրկվել է խոսքը։ Ոնակ ես որ մի մեկի հետ մի բան պայմանավորվում եմ, ես այդ ժամին գնում եմ, կամ այդ օրը գնում եմ, ես կարիք չունեմ մի հատ էլ ինձի զանգեն հիշացնեն, որովհետև ես խոսք եմ տվել իմ խոսքի տերն եմ, եւ մենք բոլորս այդպես պետք է լինենք սերներ, խոսքը արժեք պետք է ունենա։ Ես մտածում եմ ինչի համար այսօր մենք շատ անգամներ ասում ենք ու չի լինում, ինչի մենք այսօր շատ անգամներ հրամայում ենք դևերին ու դևերը չեն ենթարկվում, որովհետև մենք մեր խոսքի հանդեպ չունենք արժեք։ Այ երբ որ արժեքը բարձրանա այդ խոսքի մեր կյանքի մեջ, երբ որ գնահատենք այդ խոսքը մեր կյանքի մեջ, մեր խոսքը, որ մենք ասենք, կշիռ կունենա, քաշ կունենա։ Ես նկատում եմ, որ Աստծո խոսքի հանդեպ մեր սերն ու նվիրումը փոխել ենք քարոզներ լսելով ինտերնետով, Facebook-ի մեջ խոսքից պատառիկներ կարդալով, ուղակի աչքի տակով անցկացնելով։ Եվ ովքեր կան, որ այդպես են վարվում, դուք հիմա կարաք իմանաք, այդպես եք վարվում, թե չէ։ Սենց Facebook-ով անցնում եք, չէ, մեկը-մեկը խոսք ա գցե, աչքի տակով անցկացնում ես, նորից գնում ես, աչքի տակով կարդում ես, նորից գնում ես։ Եվ որ հարցնում են, հա, կարդում ես Աստծո խոսքը։ Հոբովուշ եմ կարդում։ Գիտեք սա ինչ է, եթե մեկը իրականում տեսնում է, որ ինքը դրա մեջ է, ինքը ամեն օր անցնում է այդ Facebook-ի մոտ ու տենց կարդում է, ասեմ, սիրելիս, դու պղնձի վահան ես սարքում, էդի չի օրիգինալը, օրիգինալը քո խոսքն է, աստվածաշունչն է, որ դու պետք է ժամ հատկացնես ուսումնասիրելու, կարդալու, ոչ թե ինչ որ հատվածներ աստվածաշնչի մեջից վերցված, այլ կոնտեքստի մեջ, որ Աստված խոսա, զորացնի, լեցնի քեզ, մի փոխարինի Աստծո խոսքի ընթերցանությունը ինտերնետային ինչ որ պատառիկներով, մի փոխարինի, դա հավատք չի առաջացնի քո մեջ, դա քեզ չի զորացնի, դա քեզ չի հանդիմանի, դա քեզ չի փոխի, քեզ պետք է ժամանակ անցկացնել Աստծո խոսքի հետ։ Միշտ կեղծը գալիս է փոխարինելու օրիգինալին, և շատ հաճախ օրիգինալին շատ մոտիկ նման կեղծը ավելի վտանգավոր է լինում։ Չէ, կեղծած փողերը շատ անգամներ, որ մոտիկ են օրիգինալին, շատ ավելի վատ են, ու կարող են սերիաներով օգտագործվի, հետո հասկանան, որ արդեն շրջանառության մեջ է մտած ու շատ հետո դժվար լինի այնտեղից հավաքել ու մաքրել։ Դե համար սերիաներ, ինչ որ Աստված մեզ իր խոսքի միջոցով ասում է, դա է օրիգինալը, և մենք դրան պիտի հետևենք, և ոչ թե կեղծ բաներ գան մեր կյանքի մեջ։ Այո, այսօր կեղծ բաներ կարող են լինել մեր կյանքի մեջ, որոնք փոխարինեն օրիգինալին։ Օրինակ Հիսուսի կյանքը, Հիսուսի աղոթքը և նրա սովորեցրածը, թե ինչպես աղոթեն, կարող ենք համարել սա օրիգինալ։ Իհարկե, Հիսուսը ջերմեռանդ աղոթում էր, Հիսուսը գիշերներն անցկացնում էր աղոթքի մեջ, Հիսուսը սովորեցնում էր ինչպես դիմել հորը, սա օրիգինալ աղոթքն էր։ Իսկ այն փարիսեցու աղոթքը, հիշում եք փարիսեցին և մաքսավորը, փարիսեցին էլ էր աղոթքանում, բայց սա կեղծ աղոթք էր, անում էր այդ մարդը,
Լսեք, ծերներ, տասանորդ էր տալիս այդ մարդը, այդ մարդը ծոմ էր պահում, այդ մարդը ինչ-որ մի բան էր անում, բայց Աստված չընդունեց այդ մարդու աղոթքը, որտև ասեց այս աղոթքը օրիգինալ չի, այս աղոթքը ինձ հաճելի չի, որտև այս մարդը իրան այդ անելով մեծարում է, բարձրացնում է ուրիշներից. Իսկ այն աղոթքը գոված, որը խոնար սրտից, իրեն չբարձրացնելով, մենակ ասում էր, ներ ինձ մեղավորիս, ես քո կարիքը ունեմ. Տերն ասեց, այդ սրտից եղած աղոթքն էր ինձ հաճելի. Ուր են այն հոգով լեցուն ջերմերանդ երկար աղոթքները։ Արդյոք փոխարինվել են մի քանի րոպեանոց անհասկանալի և կրկնվող անգիր արած խոսքերի։ Դա միայն սիրելիներ մենք ամեն մեկս հիմա կտեսնենք, դա այդպես է թե չէ մեր կյանքի մեջ։ Այն ջերմերանդ, այն հոգով լեցված, այն սուրբ հոգով երկար աղոթքները, որ դու անցկացնում է իր աղոթքի մեջ, իրանի շնորհակալություն գոհություն հատնելով, բարեխոսելով ուրիշների համար, խնդրելով քո համար, փառաբանելով նրան աղոթքիդ մեջ. Բայց հիմա արդյոք այդպես է, թե փոխարինել ենք մի քանի ուղակի րոպեանոց են անգիր արած Տեր ջան օրհնի, Տեր ջան մաքրի, Տեր ջան սրբի, Տեր ջան սրա կարիքն ունեմ, Տեր ջան… Նկատել եմ, որ մեզ վերստին ծնվածներից մոտ, երբ շատ ենք ուզում մի բան անել Աստծո համար, սկսում ենք ձեռքից տալ փոխարինել ամենակարևորը, ծառայելով և ծառայության ժամանակ չի մնում նրա հետ հաղորդակցվելուն, առանձնանալուն, և սպառվում ենք, միշտ պիտի հիշենք, որ մեզ ծառայության մեջ կարողություն տվողը, զորությամ զորացնողը, մխիթարողը, իմաստություն տվողը Աստված է։ Ինչ էլ ես անեմ, ինչ ծառայություն էլ ես անեմ, ես պիտի հասկանամ, որ ես պիտի միանամ այդ գեներատորին, որ կարողանամ իմ ծառայությունս լավ անել։ Ես պիտի ժամանակ հատկացնեմ իրանից վերցնելու, որպեսզի կարողանամ բան ունենամ տամ ուրիշներին։ Եթե ես չունեցա, ես մենակ զբաղված եղա ծառայությունով, ես կսպառվեմ մի օր։ Եվ խոստովանում եմ, այո, իմ կյանքի մեջ եղել են այդպիսի օրեր, որ ես սպառվել եմ, հետո հասկացել եմ մի բան, որ ես կապ չունեմ իմ Աստծո հետ, կապ չունեմ նրա խոսքի հետ։ Հիշում եմ մի այսպիսի երազ ունեցա, երազում ինձ հրավիրել էին քարոզելու, և ես վերցրեցի Աստվածաշունչս, որ քարոզեմ, մոտեցնում եմ, որ քարոզեմ Աստվածաշունչս, տառերը փախնում են մրջյունների նման։ Ասում ես, ի՞նչ է կատարվում։ Փոխում եմ մի էջը, այն մյուս էջում էլ ատենց։ Փոխում եմ մյուս էջը, այն մյուս էջում էլ ատենց։ Ասեցի մի հատ կողքինին, ասեցի խնդրեմ, մի հատ քո գիրքը կտաս։ Տվեց իր գիրքը, նորմալ էր։ Բայց հենց ես իմ գիրքն էի վերցնում, որ կարդայի, փախնում էին այդ տառերը։ Ես առավոտը արթնացա ու ասեցի, Տեր, ուզում եմ հասկանալ այս երազի իմաստը, ի՞նչն է։ Եվ հասկացա այդ երազի իմաստը։ Երազի իմաստը նա էր, որ ես ուրիշների բացվածներով էի առաջնորդվում ու քարոզում։ Ես ուրիշների գրքերն էի կարդում ու այդ գրքերի մեջից էի բաներ վերցնում ու դրանք ներկայացնում։ Ես հասկացա մի բան, որ երկար ժամանակ իմ խոսքի հետ, ես Աստվածաշնչի հետ, ես կապ չունեմ իմ գրքի հետ։ Ու այդ ժամանակ ես ապաշխարեցի, ասեցի, Տեր, ների ինձ, ես ուզում եմ այսօրվանից քո խոսքի հետ կապ ունենալ, որպիսի դու ինձ տաս, որպիսի դու ինձ բացես ու ասես։ Եվ փառք Տիրոջը, որ դա իմ կյանքի մեջ տեղի ունեցավ, ես հասկացա, որ այո, մենք այսօր կարող ենք ուրիշների քարոզներից առաջնորդվել, մենք կարող ենք այսօր, բայց Տերը դա չի ուզում, դա դրանք լավ բան են, դրանք նպաստում են, դրանք կողքից հավելյալ վիտամիններ են մեզ համար, բայց հացը մեզ համար, իմ անհատական շփումն ու հաղորդակցությունն է Աստծո հետ։
Ասում էր հիշում եք Հիսուսը Մարթա, Մարթա։ Մարիամի ընտրածը ավելի լավ բաժինն է։ Փառք ասում։ Հավատքը, սիրելիներ, մեծ հոգևոր արժեք է, որ Հիսուսը հիացավ հարյուրապետի հավատքով։ Ո՞ր է մեր հավատքը։ Թողել ենք, որ մեր հոգիները մարեն։ Հիվանդանում, տկարանում եւ հարմարվում ենք իրավիճակներին։ Կարծես թե այդպես էր պիտի լիներ։ Թե հավատքով դեմ ենք կանգնում ու ասում ենք. Ոչ, ես պիտի տկար չլինեմ։ Հավատքով դեմ ենք կանգնում ու ասում ենք. Ոչ, ես պիտի առողջ լինեմ, որպեսզի տիրոջ փառքը տարածեմ։ Ես պիտի զորանամ, ես պիտի այսպես չմնամ։ Մեկ-մեկ ես ինձ ասում եմ, ասում քեզ չի ասում։ Դու սենց պետք չլինես։ Այո, ոնց իր անձին ասում, ով իմ անձ, օրհնի տիրոջը։ Ինքերան ասում էր, մի մոռացի իր բարիկները, մի մոռացի ինչ, որ ինքը արել է քո համար։ Մեկ-մեկ սերներ, եկեք մեր անձին այդպես ասենք, ասենք, ով իմ անձ, ախր դու հավատացյալ ես։ Դու Աստծո որդի ես։ Այսօր քո հարևանները, քո բարեկամները քեզի ճանաչում են որպես հավատացյալ Աստծո որդի, Քրիստոսի ծառա։ Քեզ չի սազում տկարանալ։ Դու պետք է միշտ ֆորմի մեջ լինես։ Դու միշտ պետք է կանգնած լինես։ Դու միշտ պետք է լուսավորություն տաս։ Չմտնես երբեք կրավատի տակ։ Այդ Հիսուսի խոսքը մեջ բերեցի, ասում է, որ ճրակը չեն վառում ու դնում, չէ, տակը, այլ դնում են բարձր տեղ։ Այո, հավատքը չի նայում երևույթին, չի նայում նյութական չունենալուն։ Հավատքը ասում է, ես հարուստ եմ Աստծով, ես հարուստ եմ իմ քույր եղբայրներով, իմ ընտանիքով, ես հարուստ եմ։ Հավատն ասում է, մինչև վերջ հետնահանջ չկա։ Հավատն այն վահանն է, այն ոսկի վահանը, որ թշնամու կրակոտ նետերը մարում է։ Ես ոչ թե ուղակի հավատում եմ Աստծուն, այլ պաշտում եմ նրան, ծառայում, եւ նրա բոլոր խոսքերը իմ համար այո են եւ ամեն։ Ինչ դնենք հավատքի փոխարեն։ Ինչ անուն դնենք։ Ծես, կրոն, ինչ որ մի բան, որ գալիս այսօր ինձ փոխարինելուն, գալիս է մի բան, որ դարձնի իմ կյանքը սովորական, ոնց որ հովիվն էր անցած անգամ ասում, քրիստոնյայի կյանքը արտասովոր պիտի լինի, սովորական պիտի չլինի, մենք արտասովոր կյանք պիտի ունենանք։ Միապաղաղ սենց են սրտի աշխատանքը, որ տեսնում ենք, չէ՞, սենց պի, որ այդ հումայթի մեռած կյանքն է։ Քրիստոնյայի կյանքը վերերկներով եւ վայրեջքներով լի պիտի լինի։ Բայց քրիստոնյան են վայրեջքների մեջ հավատքի հույսով պիտի նայի, որ ինքը վերելքը ապրելու, ինքը չի մնալու այնտեղ։ Ինչպես եղբայրս էր ասում, հոգևոր իրականությանը նայելով, մենք պիտի հավատքով բարձրանանք Փառք Տիրոջը։ Եկեղեցական հավաքույտները մի փոխարինեք ինտերնետային հավաքույտներով։ Ինչքան հնարավոր է, եթե կարողանում ես գալ, միշտ կենթանի շփումը, կենթանի երաշտությունը անփոխարինելի են։ Սա խոսքս ուղում եմ նաև նրանց, ովքեր նայում են եւ դիտում են։ Սիրելիս, դու եթե կարող ես այսօր գալ ու չեկար, ուզում եմ մտածես, արդյոք չփոխարինեցիր ոսկի վահանը պղնձի վահանով։ Արդյոք չհարմարվեցիր, արդյոք քեզ չի հետաքրքրում եկեղեցում գտնվող քո քույր եղբայրը։ Միգուցե դու այսօր գայր, նստեիր մեկի կողք ու տեսնեիր, որ այդ մարդը կարիք ունի օգնության։ Գայր, նստեիր ու տեսնեիր, որ մեկը կարիք ունի քո քաղցր խոսքերի։ Եվ դու չեկար։ Եվ այդ մարդն էլ այդ քաղցր խոսքերը չլսեց, որ իր կողքը նստած պիտի ասեիր. Քույրիկս լավ լինելու, դու անցնելու ես այս իրավիճակներով, դու չես մնալու,
Վայ քո խոսքը կզորակցեր քո քրոջը, քո աղբորը։ Եվ միթե չես կարոտել աստծո ընտանիքին, որոնք հավաքվում են իրար հետ միասին։ Արի, շփում ունեցի, հաղորդակցվի, մասնակից եղիր։ Գիտեք, լավ է ինտերնետով տունը տակ նստած նայել, բայց Հիսուսն ուզում է, որպեսզի դու իր ընտանիքին մասնակից լինես, որ դու միայն վերցնող չլինես, այլ նաև տվող լինես, որտեղ ավելի երանելի է տալը, քան ստե վերցնելը, սա միայն դրամին չի վերաբերվում, սելներ, սա քրիստոնյական կենցաղավարությունն է, տալը ավելի երանելի է։ Մենք էլ քո մասին իմանանք, միգուցե դու ես այսօր դժվարին վիճակներով անցնում, որպեսի մենք իրար քաջալերենք, որպեսի մենք իրար օգնենք, որպեսի մենք իրար զորակցենք, մենք իրար կողք պիտի լինենք, իրար իստեղյակ։ Եբրայեցիների հեղինակն ասում է, երբ որ տեսնում եք օրը մոտեցել է, իրար քաջալերեցեք, որպեսի մեկտեղ հավաքվելը չթողեն։ Մի փոխարինիր օրիգինալը կեղծով։ Գիտեմ, այո, կան մարդիկ, ովքեր հիվանդ են, և սա իրանց համար մեծ օրհնություն է։ Գիտեմ մարդիկ, ովքեր նայում են, և իրանց սիրտը այստեղ է, և իրանք էլ, եթե հնարավորություն ունենան, կլինեն այստեղ։ Խոսքս չի վերաբերվում այս մարդկանց, խոսքս վերաբերվում այն մարդկանց, ովքեր կարող էին լինել այստեղ։ Հիմա կասի մեկը, ժամանակները փոխվել է։ Սերներ, հիշեք սրանից 10-15 տարի առաջ, ովքեր գալիս էին եկեղեցի, ինչ ձմեռներով եկեք է եկեղեցի, ինչ քամիներով ու փոթորիկներով եկեք է եկեղեցի, ինչ ձևի դժվարությամբ ենք եկել եկեղեցի։ Ես հիշում եմ, մի օր մարտ ամիսներ, տղայիս հետ տնից դուրս եկանք, որ գանք եկեղեցի, անենց մի հատ ձուն, անենց մի հատ քամի, խփում էր երեսիդ, չէր թողում, որ գնա իր առաջ։ Ասում էի, սեր, մեկը մենք գնալու ենք, այս եղանակը մեզի չի խանգարելու մեր աստծոտուն հասնելուն, մենք դուրս ենք եկետնից ու մենք հասնելու ենք աստծոտուն։ Սա է հավատքը, սերներ, հավատք, որը չի նահանջում, հավատք, որ առաջ է գնում, հավատք, որ դավանումը վկայում է, որ առանց նրա ես կյանք չունեմ։ Սա վերստին ծնվածների բաժիննա։ Մի բան եմ ուզում ասել այս փոխարինելու վերաբերյալ և անհանգստությանը, տենց մի բան կա, որ տեսել եմ, սա առաջնորդներին պատվելը, նրանց համար աղոթելը, նրանց օգնելը, նրանց լսելը և հնազանդվելը, սա հոգևոր արժեքը։ Եվ ձեզ ասեմ մի բան, սելիներ, որ այս վերջի ժամանակներում ես նկատում եմ ժողովրդի սառնությունը, անտարբերությունը, անհնազանդությունը, չգիտեմ ինչը, առաջնորդների նկատմամբ։ Ասեք, այս մարդիկ ձեզ համար աղոթում են, այս մարդիկ պայքարում են ձեզ համար, այս մարդիկ որ ժամին էլ զանգում եք, պատրաստ են լինելու, ծունկի գան աղոթելու, այցելելու ձեզ։ Եվ ես իմ սրտի մեջ դրել եմ մի բան, այն մարդը, որ քո համար հոգևոր կրթություն, հոգևոր հաց է բերել, երբեք չմոռանաս այն բարիքը, որ քո համար նա արելը, և միշտ շնորհակալ սրտով վերաբերվես նրան։ Ռուբի Գեղպար, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք, որ մեզ առաջնորդում ես, որ մեզ հոգևոր հացով կերակրում ես, շնորհակալ ենք, որ հոգևոր ճշմարտություններ ես մեզ փոխանցում, և իրականում սա մեզ համար, սելներ, էսի ոսկուց էլ, թանկարժեք քարից էլ ավելին է այս արժեքը։ Եվ իրանց գործի համար Աստուխոսն ասում է, պատվեք իրանց, հարգեք իրանց, աղոթեք իրանց համար, քաջալերեք, օգնեք նրանց, որպիսի նրանք իրանց գործ ավելի սիրով անեն, և ոչ թե հառաչելով, ոչ թե դժկամությամբ, այլ սիրով անեն։ Ուզում ասեմ, այս արժեքը մեր կյանքի մեջ մենք պետք է բարձր դիրքում պահենք, սելներ, որովհետև Աստծո խոսքն է դա մեզանից ուզում։ Ձեր առաջնորդներին լսեք, պատվեք, Եբրայեցիների
13-ի 7-ում ասում, 17-ում ասում, ասում է, որ նրանց լսեք, որտև նրանք ձեր հոգիների համար հաշիվ են տալու։ Հոգևոր արժեքները թանկ բան են, և մենք այսօր պիտի պահենք, որ ձեռներիցս չտանք։ Նաև պիտի չփոխարինենք այդ հոգևոր արժեքները ուրիշ թեթևակի ինչ-որ մի բաներով, նմանատիպ բաներով չփոխարինենք։ Այն սթից մթից աղոթքները չանենք, այն սթից մթից ընթերցանությունը այնքան, որ ընթերցանեցի չանենք։ Չհասկացար, անցար, չհիշեցիր, մի հատ էլ փնտրտի, մի հատ էլ փնտրի, մի հատ էլ աղոթի, ասա Տեր, ես ուզում եմ քո խոսքը հասկանամ։ Աստված կբացի, որտև հոգին ուղարկել է դրա համար, որպեսզի մեզ սովորեցնի։ Եվ չլինենք այն մարդկանց նման, որ Ռոմեացիների առաջի գլխի մեջ ասում, և ես ինչքան կարդում եմ այս գլուխը, շատ եմ նեղվում, ասում է, Աստծո փառքը փոխեցին այդ մարդիկ։ Ասում է, Աստծուն ճանաչելով, Աստծո պես չփառավորեցին այդ մարդիկ։ Շարունակության մեջ 25 խոսքի մեջ ասում է, Աստծո ճշմարտությունը ստության փոխեցին։ Կար իրանց համար այդ ճշմարտությունը, տրվել էր իրանց այդ ճշմարտությունը, բայց իրանք այդ ճշմարտությունը փոխարինեցին, փոխեցին ստության։ Արդյոք ճիշտ խոսալը, ճշմարիտ խոսալը մեր համար այսօր արժեքը, թե փոխարինել ենք, թե ինչ-որ սուտ բաներ ենք ասում, հետո կասում ենք, դելա ոչինչ, կետամ տիրոջը կասեմ ների, տերնակը ների։ Սերիներ, եթե իմ համար արժեք չեղավ ճիշտ խոսալը, երբեք այդ արժեքը չի բարձրանա իմ կյանքի մեջ, եթե դու մտածում ես ինչ-որ մի հատ սուտ կասես, հետո այդ սուտը կդզես։ Ես շատ սուտասան էի, մինչև ապաշխարել ես երներ։ Փառ Տիրոջը, որ ես ապաշխարեցի, Հիսուսին հանդիպելուց հետո փոխվեց, ճիշտ խոսելը դարձավ իմ համար արժեք։ Ես ոսկի ժառանգություն ընդունեցի ապաշխարելով և շարունակում եմ այդպես վարվել։ Ուզում եմ խոստովանել, այո, մեկ-մեկ չափազանցնում եմ, ինչ-որ մի պատմություն, ինչ-որ մի բան կարողա չափազանցնեմ, հետո հասկանում եմ, որ չէ, պետք չէր չափազանցնել, պետք էր ճիշտ, ուղիղ, կոնկրետ ասել, ասում Տեր ջան, ներ ինձ, բայց ճիշտ խոսալը քո համար պետք է լինի արժեք։ Հիշում եմ, որ ապաշխարեցի, այնքան մեծ արժեք է իմ համար ճիշտ խոսալը, որտև սուտ խոսալու հետևանքները տեսել էի։ Հեռախոսը զանգում էր, պապան ասում էր, ասատունը չեմ, ասատունը չեմ։ Սել վերցնում է, ասում է, պապան ասում է, տունը չեմ։ Դե պատկերացրեք, հետո ինչ էր լինում։ Ոչինչ։ Բայց կարևորը կիմանամ, որ դու ճիշտ խոսացող ես։ Ուրեմն սիրելիներ, ավելի փայլեցնենք մեր ոսկի վահանները, թող ավելի շողան այն արժեքները, որոնք մենք ստացել ենք Աստծո կողմից։ Թող մարդիկ տեսնեն իմ աստվածապաշտությունը, իմ հավատքը և նրան նվիրված իմ կյանքը։ Եվ երբեք, ուրիշ փոխարինող բաների մասին չմտածենք։